Իրանի միջուկային հարցերով բանագնաց Սայիդ Ջալելին ժամանել է Թուրքիա Ստամբուլում, բաղը մեկնարկում են Իրանի միջուկային ծրագրի շուրջ Իրան 5+1 ձևաչափով բանակցությունները։ Մոտ 2 տարի սարեցված բանակցություններից հետո Իրանի հետ ցեղանի շուրջ են նստելու ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 5 մշտական անդամներն ու Գերմանիան։ Ինչպես Սայիդ Ջալելին է ասել, Թեհրանը պատրաստ է համագործակցության շուրջ արդյունավետ բանակցությունների, բայց միևնույն ժամանակ նշել է, որ Իրանի նկատմամբ ագրեսիվ վերաբերմունքն ու միջազգային ճնշումները չեն նպաստի հարցի լուծմանը։ Նշենք, որ վերջերս նոր պատժամիջոցներ էր կիրառվել Իրանի նկատմամբ, որով կրճատվում էր Եվրամիություն Իրանից ներկրվող նավթի քանակը։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Հիլարի Քլինթոնը հայտարարել է, որ Միացյալ Նահանգները և Վեսնյակի մյուս անդամները պատրաստ են Թեհրանի միջուկային հիմնախնդրի կարգավորման ուղղված ջանքերի շրջանակներում քննարկել Իրանին որոշակի երաշխիքներ տրամադրելու հնարավորությունը։ Քլինթոնը հերթական անգամ նախազգուշացրել է, որ Վաշինգտոնը ձգտելու է հասնել այն բանին, որ Թեհրանն առաջիկա հանդիպման արդյունքում ձեռնարկի որոշակի գործողություններ, որոնք կվերացնեն նրա միջուկային ծրագրի խաղաղ ուղղվածության շուրջ առկա կասկածները և դրանում ռազմական բաղադրիչի հնարավոր առկայության հետ կապված մտահոգություն։